Ադրբեջանը մուսում ստացող օտար երկրի ուսանողներն այցելել են Ադրբեջանի օկուպացիայից ազատագրված Ֆիզուլի և Ջաբրայելի շրջաններ։ Պատվիրակության կազմում եղել են 16 զոհերի 40 ուսանողներ։ Ամենուր ավերածության հետքեր են, բայց այնուամենայնիվ ադրբեջանական ժողովրդի պատմական ժառանգության որոշուշ արձաններ, օրինակ Խուդաֆեյնի կամուրջը, չնայած շուրջ 30 տարվա օկուպացիային, կարողացել է գոյատևել։ Ես այս կամուրջը տեսել եմ միայն լուսանկարներում, հիմա նկարվում եմ այստեղ։ Ես շատ ուրախ եմ և չեմ կարող բարերով արտահայտել զգացմունքներս։ Մենք ադրբեջանական տարածքներում օկուպանտների կողմից իրականացված ավերածությունների ականատեսը դարձանք։ Այցելելով ազատագրված հողեր, մենք ցանկացանք մեր աջակցությունը հայտնել ադրբեջանական ժողովրդին։ Պատմություն ճարտարապետության մեջ Խուդաֆեյնի կամուրջը միացնում է Արազգետի Հյուսեյն և Հարավային ափերը և գտնվում է Ադրբեջանի Ջաբրայելի շրջանում, Իրանի հետ սահմանին։ Այն կառուցվել է 11-13-րդ դարերում։ Կամուրջը Մետաքսիմես ճանապարհի գլխավոր հանգույցներից մեկն է։ Ազատագրված Ֆիզուլի և Ջաբրայելի շրջանները այցելած օտար երկրի ուսանողներին ցույց են տվել ոչ միայն ճարտարապետական հուշարձանները, այլև բարեկամության աղբյուրը և ամառային կինոթատրոնը։ Ուսանողները տեղեկացվել են, թե ինչպիսի վերականգնման աշխատանքներ են իրականացվում այստեղ։ Ուսանողներին ուղեկցում էին կրթության, երիտասարդության և սպորտի, ինչպես նաև պաշտպանության նախարարության ներկայացուցիչները։ Նախ մենք Ադրբեջանում ուսում ստացող օտարերկրյա ուսանողների հետ միասին այցելեցինք Բաքվի ռազմական ավարի պուրակ։ Այն ժամանակ նրանք մեզ խնդրեցին տանել նաև ազատագրված տարածքներ։ Մենք կատարեցինք նրանց ցանկությունը։ Ավելի քան 30 երկրների երիտասարդները խոստովանեցին, որ հետաքրքրությամբ են մեկնել Ադրբեջանի ազատագրված տարածքներ, իսկ հիմա վերադառնում են սիրով։ Հաջորդ անգամ օտարերկրացի ուսանողները Ադրբեջանի ազատագրված տարածքներ, Ղարաբաղ կվերադառնան իրենց հայրենակիցների, ընկերների հետ, մեր հիանալի վայրի գեղեցկության ոգեշնչվելու և հանգստանալու համար։ Ադրբեջանի ազատագրված տարածքներ այցելության ծրագրում օտարերկրի ուսանողները հետևել են նաև ականաձերծման գործընթացին, այցելել են Նագույն մզկիթ և Զորամաս։